Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, եթերում պրեսինգն է։ Իմ զրուցակիցը Հայաստանի ազգային ժողովի ընդդիմադիր պատիվ ունեմ խմբակցության падգամավոր հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ Տիգրան Աբրահամյանն է։ Շնորհակալ եմ, պարոն Աբրահամյան, հրավերս ընդունելու համար։ Պարոն Աբրահամյան, նախ ուզում եմ խոսենք Գեղարքունիքի մարզի զորանոցում 15 զինծառայողների մահվան մասին հրդեհի պատճառով։ Իրարամերժ տեսակետները դեռ մի կողմ, ես տեսնում եմ, որ հասարակության մոտ նույնիսկ մոռացության է սկսում մատնվել, հա, այդ ողբերգությունը, այդ դաժան ողբերգությունը կարելի ասել իշխանությունները շիլաշփոթը, հա, ստեղծելով, ուղղորդելով քննությունը, Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները կառավարության նիստում դեպքի կապակցությամբ նկատի ունեմ, կարողացան հաջողել, որպեսզի մոռացության մատնեն։ Օրինակ կարող են օրերով քննարկել դեղորայքի կամ, չգիտեմ, թմրանյութերի ազդեցության տակ գտնվող համերի վարորդի դեպքը, բայց այդ ողբերգական, այդ սարսափելի դեպքը մոռացության է մատնվել։ Դուք ինչ տեղեկություններ ունեք, ինչ փուլում է հասել, ինչ է տեղի ունենում, իրենց նպատակին հասան, թե ոչ, եթե օրինակ, ասենք, նույնիսկ այդ զոհերի պաշտպանությամբ զբաղվող փաստաբանը ասում էր, որ պատասխանատվությունը պետք է հասնի Սուրեն Պապիկյանին մինչև, և պետք է նա պատասխանատվության ենթարկվի առաջին հերթին, որոշ շրջանակներ իր և Փաշինյանի հրաժարականներին պահանջում, բոլորը լռել են, հա, այսպես համակերպվեցինք նաև այդ 15 զոհերի հետ։ Խնդիրը, գիտեք, այն է, որ հենց առաջին օրվանից իշխանությունը ամեն ինչ արեց, որպեսզի այդ ողբերգությունը լոկալացնի, այսինքն ամեն ինչ արվում է, որպեսզի այն դիտարկվի բացառապես սպաների անփութության կամ տեղում զինծառայողների տարբեր իրավիճակներում գործելու ոչմտությունների վրա եւ այլն։ Այսինքն ամեն ինչ արվեց, որպեսզի ճանապարհը փակվի քաղաքական պատասխանատվության մասով։ Այստեղ երբ որ խոսում ենք միջև պաշտպանության նախարար պատասխանության մասին, որը բնականաբար տրամաբանական է, սա, բայց ոչ միայն բարձրանում միջև պաշտպանության նախարար, սա բարձրանում միջև կառավարության ղեկավար, այսինքն իշխող քաղաքական ուժի ղեկավար, որովհետև այն իրավիճակը եւ այն սոսկալի աղետալի այդ իրադարձությունը, որը մենք ունեցանք Վարդենիսի ուղությամբ, դա առաջին հերթին հետևանք էր պետական կառավարման համակարգի պատասխանատուների բարդակի, դա հետևանք էր այս իշխանությունների բանակի նկատմամբ ունեցած հանցավոր անտարբերության, որը որպես հետևանք բերեց այդ ողբերգությանը։ Ընդ որում, շատ ցավով եմ ես արձանագրում, բայց այն ինչ որ տեղ ունեցավ Վարդենիսի այդ հայտնի բրիգադի ստորաբաժանումներից մեկում, դա կարող էր ունենալ այլ զորամասերում, եւ ցավոք ես համոզված չեմ, որ այդ ողբերգությունից հետո իշխանությունը հետևությունները արել եւ տարբեր ուղություններով տեղակայված նմանատիպ կացարաներում, զորամասերում կամ ստորաբաժանումների զբաղեցրած տարածներում անհրաժեշտ աշխատանքները իրականացրել է, որտեղ այս իշխանության գործելաոճի բնորոշիչները անպատասխանատվությունն է եւ ոչ հետևողական լինելը, եւ այս պարագայում ցավոք պետք է գիտակցել, որ քանի այս իշխանությունը կառավարման ղեկին է, քանի այս իշխանությունն է պաշտպանության նախարներ նշանակում, ներկայացնում եւ պաշտպանում, ապա այսպիսի ողբերգություններից որևէ ձևով որևէ մեկը ապահովագրված չէ։ Առաջին հենց օրվանից Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները, տարատեսակ նախաքննական գաղտնիքների հրապարակումները, տարբեր սպաների կամ դերակատարներին տարբեր օղակների պատասխանատու նշանակել եւ թիրախավորելը ոչ միայն փորձ էր իջեցնել պատասխանության օղակը վերևից նվազագույնը վարչապետից, իջեցնել առավելագույնը պաշտպանության նախարարի, այլ այստեղ խնդիր կար իրադարձությունները ըստ իրենց նպատակա հարմարության ուղղելու եւ նաեւ հանրային տիրույթ նետելու համար, եւ սրանով է պայմանավորված, որ նաեւ տարատեսակ վարկածներ շրջանառելով, նաև սրան ուղեկցող տարբեր միջադեպեր առաջին պլան բերելով, իշխանությունը փորձում է քողարկել մի կողմից զինված ուժերում առկա, այսպես ասեմ, ողբերգական իրավիճակը, մյուս կողմից փորձում է քողարկել 15 հայի զոհվելու այս հանգամանքը, իսկ սա զինված ուժերի համար աննախադեպ էր, և սա ոչ միայն զուտ անվտանգության կանոնների խախտում էր, սա ոչ թե շրջանառվող որևէ վարկածի բերած հետևանք էր, կրկնում եմ, սա զինված ուժերի նկատմամբ իշխանության
հանցավոր անտարբերության եւ զինված ուժերի նկատմամբ իրականացվող արշավի պարզապես հետևանքեր։ 3 դեռ զոհվածների 13-ի ծնողները ազատ գյուղում էին եւ փորձում էին զնողական աշխատանքներ տանել, սպասում էին իրենց փաստաբանին։ Նրանք նշում էին, որ չեն այս ամենը չեն թողելու, որ այսպես վերջանա, եւ չեն հավատում իշխանությունների առաջ քաշած Նիկոլ Փաշինյանից սկսած որևէ վարկածին, իրենք դա բազմաթիվ այլ վարկածների մասին են նշում, եւ ասում են, մինչեւ Եվրոպ դատարան պետք է գնան։ Փաստաբան Նորայր Նորիկյանը պնդում է, որ պատասխանատվության ենթարկվող անձանց շրջանակը պետք է սկսել նրանցից, ում մասնագիտական եզրակացության հիման վրա եւ ում որոշմամբ հաստատվել է, որ շենքը համապատասխանում է անվտանգության բոլոր կանոններին եւ այնտեղ կարող են զինվորներ ծառայել։ Պարոն Աբրամյան, այսպես հրապարակային հարցադրումներ հնչեցին, թե քանի զորանոց է նմանատիպ իրավիճակում, հա, գտնվում, պաշտոնական պատասխան չի եղել, բայց որոշ մասնագիտական շրջանակներ կամ լրատվամիջոցներ նշում են 2 տասնյակից ավելի զորանոցների մասին։ Ճիշտ են այս տեղեկությունները, որ այդքան զորանոցներ դեռ այսպիսի իրավիճակում են, դա նշանակում է, որ նման ողբերգություն կարող է ցանկացած պահի տեղի ունենալ։ Նախ պետք է գանք մի փոքր խորքից, ասեմ, թե ինչով է պայմանավորված, որ այդպիսի ստորաբաժանումներ, իսկ այդպիսին շատ են, տեղակայված է ուղղակի որևէ համայնքում կամ գյուղում գտնվող բնակարանում կամ առանձնատանը։ Սա առաջին հերթին այն որոշում կայացնողների պատասխանության տակ է, ովքեր 44-օրյա պատերազմից հետո, երբ հանձնում էին Քարավաճառը և Քաշաթաղը, և երբ սոտքում տեղակայված զորամասը այդ պայմաններում սկսել էր բավականին մոտ գտնվել առաջնագծին, իսկ դա կրկնում է այն պատճառով էր, որ Քարավաճառի շրջանը այս իշխանությունները հանձնել էին և թշնամին եկել էր զբաղեցրել նաև այդ զորամասի հարակից բարձունքները, բավականին մոտ էր նրա հեռավորությունը։ Սա այն մարդկանց խղճին էր, ովքեր այդ զորամասը ժամանակին չեն վերատեղակայել կամ այդ զորամասի առանձին ստորաբաժանումները, և 2022 թվականի սեպտեմբերի 13-ի մարտական գործողություններից հետո, երբ այդ զորամասը թիրախավորվեց և բավականին մեծ կորուստներ կրեց նաև նյութական առումով, այս պայմաններում այդ զորամասում գտնվող ստորաբաժանումները տեղակայվեցին այն հատվածներում, որտեղ այդ պահին ուղղակի հնարավոր էր կամ կարելի էր արագ կազմակերպել։ Իշխանությունը սեպտեմբերից հետո, այսինքն այդ մարտական գործողությունից հետո, մինչև այս ողբերգությունը, այսինքն մոտ 4 ամիս, ժամանակ ուներ անհրաժեշտ անվտանգային կանոնները, այդ թվում ՀԿՀՌԴ-ային ապահովելու և նմանատիպ ողբերգություններ թույլ չտալու համար։ Ընդ որում, ժամանակային առումով ասեմ, որ սովորական պայմաններում զինված ուժերը կամ զինված ուժերի տարբեր ստորաբաժանումները կարող են գտնվել և մշտական տեղակայման վայրերում, և մարտական դիրքերում։ Նրանք կարող են գտնվել ըստ մարտական պլանների կամ առաջադրանքների դաշտային կամ անտարային տարբեր պայմաններում։ Սա ենթադրում է, որ որտեղ են նրանք գտնվեն թեկուզև վերատեղակայումից 1-2 օր հետո, նրանք կար ժամանակում կարող են իրավիճակին համահունչ ապահովել համապատասխան անվտանգության կանոնները։ Ինչը չի իրականացվել, ես վստահ եմ, ռազմաքաղական ղեկավարության գիտության պայմաններում, այն որ նրանք տարբեր հրամանատարական օղակներից մարտիկ էին ազատում, քրական գործընթացներ սկսում, դա դեռ չի նշանակում, թե նրանք դրանից տեղյակ չեն եղել։ Սոտքի զորամասում տեղակայված զորամասերը, ստորաբաժանումները, հետագայում դրանց վերատեղակայումները տեղի ունեցել ռազմաքաղական իշխանության, շեշտում եմ, ռազմական և քաղաքական իշխանության գիտությամբ։ Բոլորը տեղյակ են եղել, որ այդ զորամասերը թիրախավորումից հետո, այսպես ասեմ, լոկալ տարբեր ուղղություններով տեղակայվել են, և բնականաբար դրա համար անհրաժեշտ գումարներ ուղված չի եղել նոր զորանոցների կամ կացարանների ստեղծման համար։ Այնպես որ այն, որ կառավարության նիստում որոշները դերասանություններ են անում, փորձում են ցույց տալ, թե դա իրենց համար անակնկալ է եղել եւ այլն, դա բացարձակապես այդպես չէ։ Այս ամենը տեղի ունեցել քաղաքական ղեկավարության գիտության պայմաններում,
Բոլորը իմացել են, որ այդ մարդիկ գտնվում են կացարանին ոչ հատուկ պայմաններում, բայց կրկնում եմ, նույնիսկ այդ պայմաններում հնարավոր էր անհրաժեշտ անվտանգային միջոցառումները իրականացնել եւ կանխել նմանատիպ ողբերգությունը. Սրանով այս իշխանության ներկայության պայմանած ես խիստ կասկածում եմ, որ այլ հատվածներում, որտեղ այլ ստորաբաժանումներ են նմանատիպ պայմաններում, անհրաժեշտ քայլեր կամ հետևություններ արել են. Ես չեմ ուզում կոնկրետ թվեր հրապարակել, թե քանի նման կացարան կա, ինքս նոտավոր իմ համար հաշվարկ իրականացրել եմ իրավիճակից ելնելով, ըստ ստորաբաժանումների, որոնք առանձին տեղակայվել եմ, դրանք քիչ չեն եւ այդ ուղղությամբ անհրաժեշտ աշխատանքը ես դեռևս չեմ տեսել։ Միայն եղել են զորքերում հրանգավորումներ, դեպքի հետ կապված մանրամասների տեղեկացումներ, եղել են տարբեր խմբեր, սկսած վերաս կողական ծառայություններից եւ տարատեսակ այլ իրավապահ մարմիններից, որոնք այլ հատվածներում ստուգումներ են իրականացրել եւ այլն եւ այլն, բայց դրանք ոչ թե արվել են նրա համար, որպեսզի կանխվեն կամ հիմք է դրվել, որպեսզի հետագայում բացառվեն նմանատիպ ողբերգությունները, այլ իրավիճակից բխող սուտ հասարակությանը ցույց տալու համար նախատեսված միջոցառումներ են եղել։ Իդեպ հերոստատի տողին հիշեցնեմ, որ բազմաթիվ վարկածներ են շարունակում շրջանառվել եւ զոհվածներից մեկի Գագիկ Բարսեղյանի հորեղբայրը լրագրողների հետ զրույցում պատմել է, որ դիահերձարանում նա տեսել է իր եղբոր որդուն, գլուխն էր միայն այրված, մարմնի մնացած մասերը վառված չէին, սևացած էր եւ ասում է միայն դեմքի վրա երեխայի ատամներն էին երևում, այնպես որ սա եւս կարևոր դրվագ է ընթացքի համար։ Պարոն Աբրամյան, հենց դեպքի օրը անմիջապես այսպես փորձեց կրակը հանգցնել, հասարակական զայրույթի այդ կրակը հանգցնել Էդմոն Մարուկյանը, հատուկ հանձնարարություններով դեսպան, նա անմիջապես սկսեց խոսել հանրային հեռուստաընկերությամբ, որ շուտով մոդուլային զորանոցներ են գալու, արդեն հասել էին, փոխելու էին եւ այլն, այնպես են ներկայացնում, հիշում եմ այդ ելակի, հա, ելակը մտավ բանակ, մոդուլային զորանոցները մտան բանակ։ Խնդրում եմ նախ ինքներ դուք ներկայացնեք, ինչ են ներկայացնում իրենցից այդ մոդուլային զորանոցները եւ արդյոք մարտական դիրքերում տեղակայելու դեպքում դրանք ապահովելու են, հա, ունենալու են համապատասխան անվտանգային խնդիրները, լուծելու են այդ դերակատարումը ունենալու են, հա, որովհետև դա իշխանությունների կողմից, ինչպես որ նշեցի, ինչպես ելակը ներկայացվում է որպես ռեֆորմ բանակում։ Խնդրում եմ ներկայացրեք, հա, այդ իտալական ծակման կամ բան մոդուլային զորանոցների ինչ լինելը։ Ինչքան ես գիտեմ, դրանք նախատեսված են ոչ թե մարտական դիրքերում որպես կացարան ապահովելուն, այլ դրանք նախատեսված են առավել թիկունքում որպես զորամասերի մշտական տեղակայման վայրեր լինելուն, այսինքն զորանոցների ավելի շատ կարգավիճակին ունենալու։ Գիտեք, դրանք դեռևս որևէ տեղում տեղակայված չեն, ամեն դեպս ես դրա մասին չգիտեմ, այսինքն այնտեղ դեռևս ծառայություն չի իրականացվում եւ ըստ այդմ դժվար է ասել, թե դրանք վերջիվերջո ինչ նպատակ են ծառայելու եւ ինչ խնդիրներ են լուծելու։ Այստեղ կա այլ հանգամանք, եթե անոն դնես մոդուլային ավան, մոդուլային կացարան, զորամաս կամ եկ այլ բան, դա լինի քարե, դա լինի պանելային, դա լինի ուղակի վրանային, ունեն նրանք իրենց առանձնահատկությունները, բայց երբ որ խոսքը գնում անվտանգության կանոնների պահպանման մասին, սկսած զենքի հետ վարման կանոններից մինչև հակահրդեհային անվտանգություն, ապա կանոնագրքերը համապատասխան եւ հրամանները, որոնք կարգավորում են այդ դաշտը, ունեն սահմանումներ տարբեր իրավիճակներում այդ անվտանգության կանոնների իրացման մասին։ Եթե բանակի նկատմամբ այս վերաբերմունքն է, եթե մարդկային ճակատագրերը հատկապես մեր զինծառայողների քաղաքական իշխանությանը հետաքրքիր չեն, ապա դրան դրանք մոդուլային ավաններ, վրաններ, թե քարե տնակներ, մեկ է, այդ անվտանգության կանոնները չեն պահպանելու եւ ցավոք ողբերգությունների ձեռք մնալ ուղղակի չի հաջողվելու, սա մեկ։ Երկրորդը, նույն այդ բլեֆը իշխանությունը իրականացած հետպատերազմյան իրավիճակում, երբ որ առաջնագծում վրանները փոխարինվում էին տնակներով կամ մոդուլային տնակներով, հիմա դրանք անվտանգային առումով բավականին խոցելի են, այսինքն զուտ կենցաղի առումով, երբ որ զինծառայողները վրանում չեն, այլ տնակում են, բնական է կենցաղը դրանով բարելավում է, բայց
կոնկրետ այդ տնակները, որոնք երկար ժամանակ տեղակայում էին, իսկ հետագայում, որքան ես եմ տեղյակ, նույնիսկ իրենք սկսեցին ներսում քննարկումը, որ դրանք անվտանգային առումով խնդիր չեն լուծում, մի բան, որի մասին տարի տարուց ավել ես ու իմ շատ գործընկերներ էինք խոսում, հիմա դրանք փոխանում են այլ տարբերակներով. Բայց կոնկրետ դրանք, որոնք մոդուլային էին, քննարկվում էին, դրսից էր, ներսից էր արտադրվել եւ այլն, դրանք կենցաղը բարելավում էին, բայց պաշտպանական խնդիրները որևէ ձևով չէին լուծում. Ավելին ասեմ, սեպտեմբերյան մարտական գործողությունները նաեւ ցույց տվեցին, որ նույնիսկ փոքր հետանու թիրախարման եւ խոցման պարագայում այդ տնակները անվտանգային լուրջ պարոնիք են ստեղծում այնտեղ գտնվող անձնակազմի համար. Այնպես որ իշխանության այդ հերթական փուչիկը, որը նետվել է եւ փորձ արվում ներկայացնել որպես ռեֆորմ կամ լուրջ փոփոխություն, դա չունի այն հիմքերը, որը ժամանակին չուներ առաջնագծում այս իշխանության նախաձեռնած այդ փոփոխությունները, որտեղ միակ ուրախությունը այն էր, որ վրաները փոխանիվում էին տնակներով, որոնք տարբեր մարտական գործողությունների ժամանակ բավականին հեշտ դառնում էին խոցելի եւ ներսում մարտական հերթապահություն տանող անձնակազմի կյանքին վտանգ էին ստեղծում։ Որոշ մասնագետներ նշում են, որ սեպտեմբերյան ագրեսիայի, ադրբեջանի կողմից տեղի ունեցած ագրեսիայի արդյունքում շատ ավելի զոհեր են ունեցել, քան ապրիլյան պատերազմի ընթացքում։ Հետևաբար ինչու են սեպտեմբերյան դեպքերի մասին խոսում որպես դեպքեր կամ ագրեսիա պարզապես եւ չենք ասում պատերազմ հենց այդ անվանումով ձևակերպմամբ։ Ապրիլյան մարտական գործողությունների կամ ապրիլյան պատերազմի ժամանակ հայկական կողմը ունեցել է 75 զոհ։ Սա մեջ մտել են ինչպես պարտադիր ժամկետային ծառայողներ, սպաներ, պայմանագրեր, պայմանագրերներ, նաև կամավորականներ, որոնք բավականին արագ ներգրավել էին բուն մարտական գործողություններին։ Պաշտական տեղեկություններով ապրիլյան վերջին սեպտեմբերյան մարտական գործողություններին 22 թվականին զոհվել է պաշտական տվյալներով 223 մարդ։ Այսինքն մոտ 3 անգամ ավելին կամ ավելի քան 3 անգամ ավելին, քան եղել է 2016 թվականի ապրիլյան մարտական գործողություններին։ Շատ հատկանշական մեկ բան էլ կա՝ կրակի ինտենսիվությունը, խտությունը եւ գրոհային խմբերի մեծությունը, դրանում ներգրաված զինատեսակների առկայության համատությունը ցույց է տալիս, որ ապրիլյան մարտական գործողությունների ժամանակ անգամներով շատ սպառազինություն կրակ է բացվել հայկական մարտական դիրքերի ուղղությամբ, գրոհային խմբերը եղել են անգամներով ավելի շատ ապրիլյան մարտական գործողությունեն, քան մենք ունեցել ենք սեպտեմբերին։ Բայց և կորուստները, և հետևանքները անհամատել են ապրիլյան մարտական գործողությունների ժամանակ տարբեր տեղեկություններով, այդ թվում հետախուզական, Ադրբեջանի կողմից հրապարակված, հետագայում պարզ դարձած այդ տեղեկություններով 4 օրվա ընթացքում Ադրբեջանը միջինացված ունեցել է 1000-ի կարգի զոհ։ Մոտավոր եմ թվերը հնչեցնում, Ադրբեջանում տարբեր թվեր են բարձրացվել։ Այս մարտական գործողությունների ժամանակ ադրբեջանցիների զոհերի թիվը 100-ի չի հասել։ Եվ կրկնում եմ, 2022 թվականի սեպտեմբերին գործողությունները եղել են, հիմնական կրակը չունեցել այն ինտենսիվությունը, հիմնական գրոհային խմբերը չեն ունեցել այն ծավալը եւ քանակը, ինչպես եղել է ապրիլյան մարտական գործողություններին։ Հիմա, երբ որ մասշտաբը գնահատում ես, բնականաբար դրանք պատերազմական գործողություններ են։ Եվ այն ինչ ունեցել ենք ապրիլին, շատ դեպքերում ասում են քարորյա, բայց դա քարորյա չէր, որովհետև հետագայում եւս եղել են լուրջ բախումներ, նաեւ զոհեր են գրանցվել, եւ իրականության մեջ ունեն տարբերակումներ այս կամ այն դեպքում 2016-ի եւ 2022-ի, բայց ըստ էության երկուսն էլ պատերազմական գործողություններ են եղել։ Եղել է հստակ ագրեսիա, եղել են հստակ մարտական գործողություններ, որոնց նպատակը ըստ էության նույնն է եղել։ Տակտիկան ուրիշ է եղել, այն ուղղությունը ճակատ եղել է Արցախից դեպքում եղել է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքները, բայց ըստ էության երկու դեպքում էլ եղել են մարտական գործողություններ։ Բայց կարող ենք ասել նաև սեպտեմբերի դեպքերի մասով, որ պատերազմ է, այսինքն պետք է խոսույթի մեջ դա կարևոր է, հա, ներկայացնել, որովհետև հակառակ դեպքում ասում են դե մարտական գործողություն, բայց զոհերի քանակով, ինչպես դուք էլ նշեցիք,
փաստերով 3 անգամ ավել զոհեր ենք ունեցել ապրիլյան համեմատ, այլ իրարված, այո, մենք ունեցել ենք 470 հեկտարի ընդամենը կորուստ Արցախի քարորյա քարորյա պատերազմի, այո, այդ ժամանակ մենք ունեցել ենք հիմնականում մարտավարական բնույթի երկու ուղղությամբ երկու բարձունքի կորուստ ենք ունեցել, մնացածը մարտավարական առումով լուրջ նշանակություն չեն ունեցել, իսկ վերջին սեպտեմբերյան մարտական գործողությունների ժամանակ մենք բավականին մեծ հատվածում Կութականից միջև ներքին հանդ, որը 3 մարզի հատված է ենթադրում, ունեցել ենք և ռազմավարական, և մարտավարական, երևի թե 2 տասնյակից ավելի բարձունքների կորուստներ։ Սա հնարավորություն է տվել ի տարբերություն 2016-ի մարտական գործողությունների, սա հնարավորություն է տվել Ադրբեջանին լուրջ թիրախավորման տակ առնել կամ էֆեկտիվ վերահսկման տակ առնել Հայաստանի Հանրապետության կրիտիկական մեծ թվով օբյեկտներ, ենթակառուցվածքներ, և սա հնարավորություն է տվել Ադրբեջանի համար 3 մարզերի հատվածում գրեթե 90% և ավելին տեղակայվել բարձունքներում և բավականին ծանր իրավիճակ ստեղծել ոչ միայն տարածքային կորուստների առումով, այլ դիրքային առումով։ Սրանով է նաև պայմանված, որ այսօր մարտական այն ենթակառուցվածքները, որոնք նույնիսկ նոր են ստեղծվում, կամ նախկիները եղել են դեռ 20 թվականից հետո, պատերազմից հետո, գտնվում են Ադրբեջան, հիմնականում գտնվում են ադրբեջանական վերահսկողության տակ։ Ոչ միայն մարտական մեր դիրքերը, այլ նաև այն կոմունիկացիաները, որով կապված է մեր մարտական ենթակառուցվածքները։ Այսինքն, դեռ չեմ խոսում այն մասին, որ տարբեր տվյալներով 140,000 քառակուսի կիլոմետր տարածք են կորցրել, որը ընդհանրապես որևէ ժամանակահատվածի հետ ուղղակի համատելի չէ, և ըստ էության Ադրբեջանը մեծ խնդիր և սպառնալիք է ստեղծել մեր երկրի կենսունակության։ Այսինքն Ալիևը, երբ որ ասում է, ես այնպիսի, հա, կետեր եմ ռազմավարական նշանակության կետեր եմ վերցրել, որ առանց հեռադիտակի Սևանը տեսնում եմ, ճիշտ է ասում։ Միանշանակ։ Ես ցավոք եղել եմ այդ հատվածներում, եղել եմ այն հատվածներում, որտեղից Ադրբեջանը դիտարկում է Սևանա լիճը, և ոչ միայն Սևանա լիճը, բնականաբար ես եղել եմ այն հատվածում, ուղիղ դրա դիմաց, որտեղ մեր մարտական դիրքեր են տեղակայված, շատերը նոր տեղակայումներ են, որովհետև Ադրբեջանը այդ հատվածում, բացի վերին շորժա, ներքին շորժա, սոտք, այլ նաև այդ Կութականի հատվածում, որը սահմանակից է անմիջապես Սևանա լճին, այդ մասով ունեցել է մեծ առաջխաղացում, և բնականաբար առանց հեռադիտակի այդ հատվածներից տեսանել է Սևանա լիճը։ Ի դեպ, Ադրբեջան չէր թաքցնում, որ իր հիմնական ուղղություններից մեկը Սևանա լճի նկատմամբ մուտք ստանալն է, և ցավալիորեն պետք է նշեմ, որ 2020 թվականի 44-օրյա պատերազմին հաջորդած Հայաստանի դեմ 3 հարձակումների ժամանակ էլ Ադրբեջանը անդադ բարելավել է իր ներխուժման հնարավորությունները, և ընդհուպ մոտեցել է Սևանա լճին։ Իսկ հնարավոր է, որ այդ Գեղարքունիքի ազատ գյուղում տեղի ունեցած զորանոցում տեղի ունեցած հրդեհը ինչ-որ իմաստով նպատակ ուներ, որպեսի, այսպես ասենք, հա, որպեսի այդ զորանոցը այդտեղից դուրս գար, որովհետև մասնագետներից մեզ հետ զրույցներում նաև նշում են, որ այդ հատվածը ռազմավարական նշանակություն ունի ոչ միայն Հայաստանի, այլև Ադրբեջանի համար, և այնտեղ մի քանի րոպեի ճանապարհ է, հա, որպեսի ներթափանցեն։ Հնարավոր է այդպիսի բան, որ թե դավադրության տեսության ժանրից է։ Գիտեք, այդ կացարանը, որտեղ տեղակայված է եղել, չի եղել ունկետ առաջնակացում, չնայած եղել է մոտ հատվածում, դա չի եղել առաջնակացում, որպես այդպիսին մարտական հերթապահություն իրականացնող զորաբան, ստորաբաժանում, ավելի շատ դեթը չեմ սխալում, դա եղել է թիկունքի ղեկավարման կետ կոնկրետ այդ ստորաբաժանման համար, և չէի ուզենա բուն դիրքային առումով գերագնահատենք այդ կացարանը կամ այնտեղ տեղակայված կոնկրետ մարտական խնդիրները այդ ուղղությամբ նշված, բայց այստեղ կա այլ հանգամանք։ Կոնկրետ այս ողբերգությունով պայմանավորված, այս իշխանությունը գնաց շատ ավելի, այսպես ասեմ, վատ ճանապարհով, ինչ արեց, նա վերցրեց և գլխատեց այդ ուղղությամբ տեղակայված բանակային կորպուսը։ Երկրորդ կորպուսը։ Այո, ես հասկանում եմ, որ
իրենց նկարագրած եւ նախատեսած սցենարային զարգացման համար այնտեղ պետք են նոր զոհեր եւ տեսարաններ եւ դա փորձեց ապահովել այդ բանակային կորպուսի հրամանատարական կազմի ազատման միջոցով։ Որն է այստեղ խնդիրը։ Խնդիրը ոչ թե այն է, որ այս կամ այն հրամանատարական կազմի ներկայացուցիչը կարող էր պատասխանատվություն կամ մեղսակցություն ունենալ ի պաշտոնե տեղի ունեցած ողբերգության մասով, այլ խնդիրը այն էր, որ որևէ պայմաններում անթույլատրելի է բանակային կորպուսի հրամանատարը եւ միաժամանակ 4 տեղակալների հերացումը զբաղեցրած պաշտոններից։ Որովհետև այսինքն այդտեղ էլ կա քաղաքական ենթատեքստ հեռահարստերության։ Ես հիմա մի հատ համատություն ձեր հետ կտանեմ, որ դա նաև մեր հեռուստադիտողների համար շատ ավելին կարելի կլինի։ 44-օրյա պատերազմից առաջ հարավային ուղությամբ Արցախի պաշտպանության բանակի հարավում տեղակայված զորամիավորման հիմնական 4 զորամասերից 3-ի հրամանատարները փոխվել էին պատերազմից 2, 3, 4 ամիս առաջ։ Մեկ զորամասը Ջեբրայելում նախատեսված ջրականում տեղակայվածը 1 տարի առաջ էր փոխվել հրամանատարական կազմը։ Այդ զորամիավորման հիմնական հրետանային զորամասի հրամանատարը փոխվել էր պատերազմից 20 օր առաջ ընդամենը։ Զրահտանկային զորամասի հրամանատարը փոխվել էր 2 ամիս առաջ։ Հադրութում տեղակայված զորամասը, որը հսկայական կորուստներ ունեցավ նաև մարդկային, զորամասի հրամանատարը փոխվել էր պատերազմի մեկնարկից 4 ամիս առաջ։ Եվ բնականաբար նույնիսկ լավագույն հրամանատարները այդտեղ նշանակելու պարագայում էլ նրանք հնարավորություն չեն ունենալու կարճ ժամանակում, հատկապես 20 օրում, 1 ամսում, մի քանի ամսում իրենց պահպանության տակ ընկած եւ իրենց վրա դրված մարտական խնդիրները լիարժեքորեն կատարելու։ Թե հարավում ինչ տեղ ունեցավ եւ դա ինչի բերեց, արդեն բոլորին է հայտնի, հսկայական զոհերով, տարածքային կորուստներով, ընդհուպ այդ ուղղությունից միջև Շուշիի նկատմամբ վերահսկողություն ստանալով։ Հիմա այսպիսի իրավիճակ ունեցած, այսպիսի աղետ ունեցած իշխանությունը գնացել է նման տիպ մեկային քայլ։ Երկրորդ բանակային կորպուսը, որը բավականին մեծ, կարևոր եւ մեր համար շատ խոցելի հատվածում մարտական խնդիրները իրականացնում, դրա զորամիավորման հրամանատարությունը պարզապես գլխատու առանց քննություն տանելու, առանց ծառայողական քննության մեղավորներ կարգելով, այո։ Գիտեք, կրկնում եմ, այստեղ կարելի առանձին դիտարկել տարբեր հրամանատարների հնարավոր պատասխանատվությունը կամ դրա աստիճանը, որին իհարկե ժամանակ էր պետք, բայց նույնիսկ այդ պայմաններում այդ ձևի գլխատումը բանակային կորպուսի պարզապես անթույլատրելի է եւ ըստ էության դա բերում է մարդ ունակության կորուստի, որի վերականգնման համար, եթե նույնիսկ գնան ամենաօպտիմալ ճանապարհով, ամիսներ են անհրաժեշտ։ Ստեղծված իրավիճակում գնալ նման քայլի, դա նշանակում է շատ ավելի մեծ սպառնալիքի տակ դնել Հայաստանի Հանրապետության սահմանը, այդ ուղությամբ ապրող մեր հայրենակիցներին, որտեղ այդտեղ նաև մեծ թվով բնակավայր են տեղակայված, քան գնալ ինչ-որ խնդրի լուծմանը։ Պարոն Աբրամյան, տեսեք, ամիսներ առաջ ազգային ժողովում լրագրողների հետ այդպես զրույցում գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասրյանը հայտարարեց, որ մոտ 140 կիլոմետր առաջ խաղացում ունի Թշնամին, որ 7-ից 7.5 կիլոմետր խորությամբ գտնվում է Ջերմուկում, ինչպես դուք նշեցիք արդեն, հա, Գեղարքունիքի մարզում առաջ խաղացումների մասին, վերին շորժա, ներքին շորժա եւ այլն։ Այնպեսի հանգստությամբ են ասում, կարծես այդպես էլ պետք է լիներ։ Դրան զուգահեռ, ասենք, Նիկոլ Փաշինյանը խոսում է քարտեզների մասին, մաքում էր, հա, իր ելույթում Ալիևից քարտեզ ուզում, Բրյուսելում էր ասում քարտեզի մասին եւ այլն։ Լավ, ինչով է պայմանավորված այն հանգամանքը, որ երբ որ խոսում են նույնիսկ հիմա Լաչինի շրջափակ, Միջանցքի շրջափակման մասին ասելով, որ նոյեմբերի 9-ի պարտավորությունները թող Ադրբեջանը կատարի, բայց որևէ մեկը, նույն Ասրյանը, հա, նույն Փաշինյանը, որ անվտանգության խորհրդի քարտուղար ասեմ, որևէ մեկը չի ասում, որ Թշնամին պետք է առաջին հերթին դուրս գա Հայաստանի տարածքից։ Ինչու չեն դա ասում։ Ա, ուզում եմ տրամաբանությունը հասկանամ, վախով է պայմանավորված,
որովհետև նույն նոյեմբերի 9-ի պայմանագրով չկա, չէ՞, որ պետք է մտնեին Հայաստանի տարածք։ Կներեք, ինչու՞ չեն ասում։ Նախ չեն ասում, որովհետև իրենք ի վիճակի չեն ասելու եւ ապահովելու դրա իրականացումը։ Չեն ասում, որովհետև իրենք իրենց նկատմամբ չունեն վստահություն, որ կարող են նմանատիպ լուրջ հարցեր ինչ որտեղ բարձրաձայնել, առաջ մղել եւ կարգավորել։ Այս իշխանությունը ինչ պետության ղեկին է, մեր երկրում եղել է մի հատ ավերի պատերազմ, Արցախի եւ Հայաստանի դեմ եղել է 5 հարցակում, այս պահին Արցախի մեր հայրենակիցներն են շրջափակված, որովհետեւ Լաչինի միջանցքը փակ է։ Այսինքն այս իշխանությունը պարզապես մեկ խնդիր է լուծում, փորձում է իր իշխանությունը ապահովել եւ իշխանության երկարակեցությունը ապահովել, որովհետեւ ինչ վերաբերում է արտաքին քաղաքական հարցերի իրացման, ինչ վերաբերում է երկրի անվտանգության եւ մեր քաղաքացիների պաշտպանության իրականացման, այս իշխանությունը պարզապես այս 4.5 տարին է ցույց տվել, սա զուտ վերլուծություն կամ դիտարկում չէ, սա բոլորիս առաջ է եղել այս վերջին 4.5 տարին, այս իշխանությունը իր խնդիրը որևէ ձևով չի իրականացել։ Սա իշխանություն է, որի օրոք մենք կորցրել ենք Արցախի 75%-ը, որի օրոք կորցրել ենք Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի մի հսկայական հատվածը, որի օրոք օղակը մեր շուրջ, այդ թվում Հայաստանի Հանրապետության շուրջ գնալով սեղմվել է, եւ այս իշխանությունը ինքը ցույց է տվել, որ ունակ չէ որևէ լուրջ խնդիր լուծելու եւ այս պարագայում որևէ հարց բարձրաձայնելու, միջազգային հարթակներում առաջ տանելու խնդիր պարզապես չի էլ ուզում դնել, որովհետև ի վիճակի չէ հայկական շահերը սպասարկելու, ի վիճակի չէ մեր կորցրած տարածքները նույնիսկ դիվանագիտական մակարդակում հետ բերելու, դեռ չեմ խոսում այն մասին, որ այն պետությունը, որը տարածքների հարցը բարձրաձայնում, որը օկուպացվել է Ադրբեջանի կողմից, նվազագույն խնդիրներ չի լուծում իր պաշտպանողականությունը վերականգնելու, իր անվտանգության համակարգը պատշաճ մակարդակի բերելու եւ ըստ էության այս տարածաշրջանում որոշակի բալանս ստեղծելու համար։ Եվ բնականաբար այս ձևի իշխանությունը որևէ մեկը լուրջ չի վերաբերելու եւ նրա առաջ քաշած օրակարգը երբեք որպես առաջնային օրակարգի մաս չի համարվում։ Իսկ այսպիսի, հա, ինչպես նշեցիք, անլուրջ իշխանություններին որևէ մեկը զենք վաճառելու է, մենք զենք իսկապես ձեռք ենք բերում, որտեւ խոսում էին հնդկական սպառազինության մասին, բայց մենք էլ հրապարակեցինք փաստեր մեր լրագրողը, որոնցով հաստատվում էին, որ դրանք ձեռք էին, այդ պայմանագրերը կնքվել էին դարձյալ նախկին իշխանությունների օրոք, հա, իրենք դրա մասին հայտարարում են։ Փաշինյանը հայտարարեց, որ որևէ մեկը մեզ զենք չի վաճառում։ Հիմա կարող ենք հույս ունենալ, որ այս անլուրջ իշխանություններին որևէ մեկը զենք կտա, որտեվ ի վերջո երեք օրինակ միջազգային ագետ Սուրեն Սարգսյանի հետ էի զրուցումն, ասաց Ամերիկան բացառվում է, որ զենք վաճառի արևմուտքը, կամ հա Ռուսաստանի հետ էսպիսի լարված հարաբերությունների ենք ասել իշխանությունների շնորհիվ։ Հիմա մենք կարող ենք ինչ-որ տեղից ակնկալիք ունենալ։ Տեսեք, Հնդկաստանի թեմա, որ քննարկում է, Հնդկաստանի ռազմատեխնիկան համագործակցություն մինչև 18 թվականը եղել է, եղել է որոշակի սահմանափակ ուղղություններով, որովհետև ես ինքը շատ գնահատում եմ ոչ միայն Հնդկաստանի հետ համագործակցությունը ռազմական, այլ առհասարակ դիվանագիտական եւ մնացած բոլոր հարցերում, այդ թվում կրթական, առողջապահական, եւ իսկապես Հնդկաստանը շատ իրավիճակներում իրավիճակին համարժեք գնահատականներ եւ նաեւ հայտարարություններ է տարածել, այդ թվում նաեւ 2020-ին եւ դրանից հետո, բայց պետք է հասկանալ, որ այն ինչ որ անհրաժեշտ է Հայաստանին իր պաշտպանությունը իրականացնելու համար, ամեն ինչ չէ, որ դու կարող ես գնել Հնդկաստանից։ Պատահական չի եղել, որ Հնդկաստանի հետ ռազմական համագործակցությունը ունեցել է որոշակի սահմանափակումներ, որովհետև երբ որ դու ընտրություն ես կատարում պայմանական օդը փակելու, այլ խնդիրներ լուծելու համար, դու փորձում ես բերել քո համար օպտիմալը, եւ դրա օգտագործման կարևորության տեսանկյունից եւ էֆեկտիվության առումով, եւ դրա համար է, որ հիմնական սպառազինությունը այն ժամանակ բերվում էր Ռուսաստանից։ Իհարկե Հնդկաստան ունի նաև որոշակի զինատեսակներ արտադրության, որը Ռուսաստանի հետ համատեղ է, այսինքն կա լիցենզա համատեղ, բայց որքան ես տեղյակ եմ, այն ինչ որ ձեռք է բերվելու կամ պայմանավորվում են Հնդկաստանի հետ, այդ սպառազինությունների ցանկից չէ։ Ես ինքս չեմ պատկերացնում, թե ինչպես է հնարավոր հնդկական
ռազմա արդյունաբերության միջոցով Հայաստանի համար անհրաժեշտ պաշտպանությունը ապահովել։ Ես տեսնում եմ որոշակի հնարավորություններ այնտեղից որոշ զինատեսակներ բերելու, այդ թվում նաև զինամթերքի առումով, բայց ամբողջական խնդիրներ կամ հիմնական խնդիրները այնտեղից ներկրվող սպառազինության միջոցով ես այդքան լավ չեմ պատկերացնում։ Իսկ հիմա ինչ որ բան ձեռք բերում են։ Որքան ես եմ տեղական քննարկումներ կամ որոշ հարցերում պայմանավորվածություններ, բայց երբ որ հիմնական այդ պայմանավորությունը ինչի մասին խոսում են, ինչը հնդկական մամուլում հրապարակվել է, երբ որ դրանց գոնը 30-40% ներկրվի, դա արդեն մեր վրա տեսանելի կլինի, որտեղ դա ենթադրելու է բավականին մեծ աշխատանք։ Դա նախկին պայմանավորվածությունների մի մասը նախկին պայմանավորվածություններ է, բայց կան պայմանավորվածություններ, որոնք այս իշխանության օրոք են եղել տարբեր հրետանային կամ հրթիռային համակարգերի, որոնք հնդկական մամուլում հրապարակվել էր, բայց երբ որ դրանք տեղում ըլլեն, մենք դրա մասին կիմանանք հենց այն պատճառով, որ մեզ թվով նաև պահեստազորայինների պետք է զորակոչեն տարբեր բնույթի հավաքների, որպեսզի այդ տեխնիկայի հետ կապված նաև մասնակետեր նախապատրաստեն։ Դրանք ոչ միայն բխում են այդ պահին զինվորական ծառայության մեջ գտնվող զինծառայողների վերապատրաստումները, այլ դրանք ենթադրում են բնականաբար պահեստազորայինների վերապատրաստումներ։ Քանի որ ես դա չեմ տեսել, բնականաբար չեմ կարող ասել, որ դրանք արդեն տեղում են։ Չի բացառում, որ որոշ փոքր քանակություն արդեն երկրում ըլնի, բայց խոսել այն մասին, որ դրանք տեղում են, հնարավոր է կամ ապահովել մեր խնդիրները լուծել, հենց ավալը ու այն հիմնական միջոցները, որոնք մեզ անհրաժեշտ են, ես դրանք դեռ չեմ տեսնում։ Արցախի մասին փոքրինչ խոսենք։ Սամվել Բաբայանին դարձյալ Հայաստանի իշխանություններն են այսպես Չակերտի մեջ ասած, հա, գործուղում Արցախ, որտեղ ինչ որ սահմանադրական ճգնաժամի մասին հայտարարությամբ էր հանդես եկել, եւ այսպես 44 օրյայի ժամանակ Հայաստանի իշխանությունները այսպես նրան գործուղեցին Արցախ, դրանից առաջ ինչ որ, հա, փորձում էր ներքաղաքական ինչ-ինչ խնդիրներ լուծել կամ ներգրավել ինչ որ հարցերում, կա այդպիսի բան, որտեղ նորից կարծես թե սահմանադրական փոփոխությունների հարցն է առաջ քաշվել, ընդ որում մամուլում հրապարակում եղավ այն մասին, որ Նիկոլ Փաշինյան ցանկանում է այնտեղ սահմանադրական փոփոխություններով նոր իշխանություն ձևավորել, այսպես ասած, հիմա էլ ինչ որ ինչի դժգոհություններ ունի Արայք Հարությունյանից, ուզում է իրեն լրիվ, հա, իր կողմից լրիվ կառավարելի մեկին դնել, երևի դժգոհել է, որ Արայք Հարությունյանը գնացել է Մոսկվա, հանդիպումներ է ունեցել, հա։ Հիմա Սամվել Բաբայանը հիմա ինչ խնդիր է ուզում լուծել։ Գիտեք, իմ համար շատ տարօրինակ է, երբ Արցախի որպես հիմնական սպառնալիք կամ հիմնական օրակարգ ներկայացում է սահմանադրական ճգնաժամը, որովհետև նախև առաջ Արցախում քաղաքական, անվտանգային, հումանիտար ճգնաժամ է, կարելի է իհարկե սահմանության մեջ դրույթներ փնտրել, տեսնել, որ դրանք շտկման, միգուցե փոփոխման կարիք ունեն, այն փաթեթը, որոնք վերջին գոնե 2 տարիների ընթացքում անընդհատ ներկայացվում, հետ է ուղարկվում, փոփոխության է ենթարկվում, ընդհանուր առմամբ դրանց ծանոթ է, բայց դրանք կարելի է փոփոխության կամ անհրաժեշտության շրջանակներում դիտարկել այն դեպքում, երբ որ կոնկրետ տեսանելի է քաղաքական կոնսենսուսը, թե ինչ պետք է արվի եւ ինչի համար։ Օրինակ այն գործընթացը, որը նպատակը, հա, եւ ֆիքսի, որտեղ այն հիմա գործընթացը, որը այսօր տեղի ունենում, տեղեկություն այն մասին, որ Արցախի նախագահը պաշտոնապես փաթեթ է ուղարկել, որը ենթադրում է սահմանադրական փոփոխություններ։ Ինչի մասին է խոսքը։ Ենթադրում է, որ ընտրությունների անցկացման անհնարինության կամ ֆորս մաժորի Արագայում Արցախի խորհրդանը կարող է ընտրել երկրի նախագահ։ Գիտեք, շատ կարևոր գործընթաց է առաջին հայացքից, որովհետև Արցախի սահմանադրությունը, նախագահի ընտրությունը վերապահում է իր քաղաքացիական ուղիղ ընտրությունների միջոցով։ Եթե դու ստեղծված իրավիճակում գնում ես նրան, որ փաստացի ժողովրդի ընտրությունը դառնում է անուղակի ձևով, այսինքն նրա ընտրած խորհրդանի միջոցով, ապա դա ենթադրում է առաջին քաղաքական կոնսենսուս, քաղաքական կոնսենսուսը նկատի չունեն, որ դա սամադորեն ենթադրում է քաղաքական կոնսենսուս։ Այս ցանալի իրավիճակում Արցախի նախագահը չունի այն լեգիտիմությունը, դեռ չեմ խոսում հանրային վստահությունը, որ միայնակ
դուրս գա եւ որոշի որ գնում է նմանատիպ փոփոխություններին, որտեվ այդ գործընթացը տեղի չունեցել քաղաքական ուժերի հիմնական դերակատարների քննարկման կոնսուլտացիաների հետևանքով, եւ ըստ այդ ոչ քաղաքական ուժերը, ոչ էլ առավել եւս հասարակությունը դեռևս չգիտեն թե դա ինչ նպատակ է ծառայելու։ Իսկ Նիկոլ Փաշինյանը ինչ նպատակ ունի։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանի մշտական նպատակը 2018 թվականից հետո եղել է ունենալ Արցախում իշխանություն, որը գտնվի իր վերահսկողության տակ, կատարի իր հանձնարարությունները եւ կկատարի այն հանձնարարությունները, որը տեղավորվում է Հայաստանի իշխանությունների Արցախի հարցում ունեցած այդ քաղաքականության շրջանակներում, Արցախը Ադրբեջանի կազմում։ Բնականաբար առաջինը, որի մասին նախոսել է, նու նաեւ դրա հետ հաճոնցվող նաեւ տարբեր գործընթացներ, որոնք այսօր էլ տեսանել է։ Հիմա Արցախում այն գործընթացը, որը Նիկոլ Փաշինյանն ու Հայաստանը, Հայաստանի իշխանությունը նախաձեռնել, նվազագույնը շատ ավելի խորացնում է որոշակյությունը, Արցախը դարձնում է առավել անկանխատեսելի եւ անընկալելի եւ միջազգային հանրության համար, եւ հատկապես արցախցիների համար, որովհետեւ այն արցախցիները, ովքեր 60 օրից ավելի, 2 ամսից ավելի դիմակայում են բավականին ծանր իրավիճակին, սկսած էներգետիկ ճգնաժամից մինչև դեղորայքի եւ սննդի հետ կապված, դեռ չեմ խոսում ազատ տեղաշարժի իրավունքի եւ հնարավորությունների մասին, այդ մարդիկ ունեն իրենց հետաքրող հիմնական օրակարգը, երբ է միջանցքը բացվելու, ինչպես է ապահովելու իրենց անվտանգությունը եւ ինչ պետք է անել ճգնաժամային իրավիճակներում։ Հիմա Արցախի իշխանությունը երկրորդ պլան է մղել Արցախցին վերաբերող եւ նրանց հետաքրող կարեւոր ագույն հարցերը, եւ այս պայն իմ այն ինչ որ ես եմ տեսնում, խնդիրը իշխանության վերաբաշխման, իշխանության դերի, ռեսուրսների, այսինքն մի բան, որը Արցախցու առաջնային օրակարգում որևէ ձևի չի տեղավորում։ Սա նվազագույնը այն պայմաններում, երբ Արցախի ղեկավարը գործընթաց է սկսում մարդկանց համար ոչինչ չտվող եւ մարդկանց համար որևէ ձևի ընկալելի չլինող։ Եթե Արցախի նախագահ մտածում է, որ Հայաստանի ճնշման կամ մեկ այլ ուժերի ճնշման միջոցով կարող է սեփական ցանկությունների քմահաճուկների պայմաններում գործել եւ գործել իր ճշտի շրջանակներում, ապա չարաչար սխալվում է, որովհետեւ արցախցիները այսօր պայքարում դիմադրեն ոչ թե նրա համար, որ Արայիկ Հարությունյանը այնտեղ նախագահ, այլ նրա համար, որովհետեւ այդ մարդիկ գիտակցում են, որ ունեցել են իրենց որոշումը դեռևս 3 տասնամյակ առաջ, գնացել են ինքնորոշման իրավունքի ճանապարհով, գիտակցելով դրա բարդ, փշոտ, դաժան ճանապարհը, եւ այդ մարդիկ պատրաստվում են եւ իրենց կյանքով պայքարվում են տվել, որ իրենց պապենական օջախներում ապրելու եւ սեփական ճակատագիրը տնորելու համար պատրաստ են ամեն ինչին, բայց դա թույլ չի տալիս Արցախի որևէ իշխանության, դրա օնը կլինի Արայիկ Հարությունյան դե Պողոս Պողոսյան կամ որևէ այլ դերակատարների, որոնք ուզում են իրենց օրակարգով մխրճվել Արցախի ներքաղաքական կյանք, մի կողմ դնել արցախցիների համար առաջնային օրակարգը եւ զբաղվել սեփական թիմակիցների կամ դիրքի վերաբաշխումներով։ Տեղեկություններ կային, որ Ռուբեն Վարդանյանը որոշ բացահայտումներ է արել այնտեղ բյուջեի հետ կապված, բյուջեի մսխման, եւ Արայիկ Հարությունյանը եւ նրա թիմի որոշ ներկայացիչներ նրանց դուրս չի եկել, եւ նաեւ Փաշինյանի հետ միասին, այսինքն սկսեցին պայքարել Ռուբեն Վարդանյանի դեմ։ Հիմա Ռուբեն Վարդանյանը ըստ էության հայտարել են կարմիր գծերի մասին, որ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում, որ այսինքն իր Արցախցու այսօրվա պահանջները ներկայացրել է, հրապարակ բարձրաձայնել է։ Հիմա ստացվում է, որ մի պահ կանխվեց Արայիկ Հարությունյան Փաշինյան տանդեմի այդ նախաձեռնած սահմանադրական փոփոխություններին ուղված գործողությունները, հիմա նորից արդեն մի հատ էլ Սամվել Բաբայան են մցրել, հա, ստացվում է, որ Ռուբեն Վարդանյանի դեմ հիմա պայքարում են Ալիևը, ԿՊ-ականները Փաշինյանի գլխավորությամբ, Արայիկ Հարությունյանը, հիմա միացել է Սամվել Բաբայան, հա, ասենք ընդ որում այն դեպքում, երբ որ այս իշխանությունները այսօր Թուրքիային արդեն երկրորդ խմբականակ հումանիտար օգնությունն են ուղարկել երկրաշարժին, բայց փորձ չեն արել մի օգնություն ուղարկել, մասնավոր անձինք են օգնություն ուղարկում այսօր Արցախ։ Հիմա ստացվում է նույն process-ն է, խնդիրն այն է, որ
Ruben Vartanianin որևէ կերպ դուրս մղել, հա, որովհետև նա խանգարում է այս գործընթացին, Արցախը Ադրբեջանի վերջնականապես հանձնելու գործընթացին նա խանգարում է, այդպես է։ Գիտեք, ամենամեծ աբսուրդը եւ զավեշտը ինչից է սկսում, ձեր հարցադրման համատեքստում եմ ասում։ Երբ որ սեպտեմբերին տեղեկությունները տարածվեց Ռուբեն Վարդանյանի պետնախարհ նշանակվելու մասին, միջև նրա նշանակվելը նոյեմբերի սկիզբ, երկու ամիս նրան նշանակող Պաշտոնյան, այսինքն Արցախի նախագահ, երկու ամիս այս կամ այն բոլոր հնարավորությունները օգտագործում էր իր նշանակումը արդարացնելու։ Ռուբեն Վարդանյանի դերը, նշանակությունը, կարևորությունը քաղաքական, տնտեսական մնացած առումով ներկայացնելու, եւ երկու ամիս հետո եղավ նրա նշանակումը։ Հիմա դրանից ուղիղ 1-1.5 ամիս հետո նույն Արցախի նախագահը իր կոմնակիցների 3-4 մարդկանց միջոցով փորձում է ճիշտ հակառակ ապացուցել, որ Ռուբեն Վարդանյանը այս խնդին է ստեղծել, Ռուբեն Վարդանյանը պատճառով սա եղել, նա էլ եղել 3-րդը, 4-րդը։ Հիմա խնդիրը այն չէ, որ ադրբեջանական այն պահանջները, որոնք այս փուլում կան, դրանք մինչև Ռուբեն Վարդանյանի նշանակումը կային, սկսած Արցախի ապառազմականացում, Միջանցքի նկատմամբ վերահսկողություն, այսինքն անցակետի տեղակայում, Կաշենի հանքի հետ կապված խնդիրները, հիմա տարբերությունը այն է, որ նաև ավելացել է Ռուբեն Վարդանյանի հրաժարականի պահանջները։ Բայց կրկնեմ, այստեղ խնդիրը այն չէ, թե Ռուբեն Վարդանյանը այս գծի կրողն է, թե այն գծի կրողն է, դա քննարկման այլ առարկա է։ Խնդիրը այն է, որ նրան նշանակել է Արցախի նախագահը։ Եթե Արցախի նախագահին ինչ-որ մեկը ստիպել է, ինչպես Նիկոլ Փաշինյանի դեպքում են ասում, իջացել են պադվալ եւ ատրճանակը գլխին են դրել, որ Ռուբեն Վարդանյանը նշանակի, ապա նա դրա մասին պետք է հայտարարի։ Եթե դա եղել է իր ցանկությամբ, եթե դա եղել է իր առաջնահերթությունը, ապա ցանկացած բարագայում Արայիկ Հարությունյանը պատասխանատու է ստեղծված իրավիճակի համար, եւ այս իրավիճակում իմ համար ուղղակի զավեշտալի է գնահատել այն, որ մի նախագահ, մի պաշտոնու մարդ է նշանակում, մեկ ամիս հետո հայտարարում է, որ գիտեք, իրավիճակը սա է, նա է, դրա համար ինքը եւս պատասխանատու է, սա մեկ։ Երկրորդ, ինչ է ուզում Ադրբեջանը, Ադրբեջանի ցանկության մասին շատ հստակ ասում է, նրա նպատակը Արցախի ադրբեջանական ինտեգրացիան է, ու ասել է, որ այս ճանապարհին ովքեր նրան խանգարում են, նախ ամենակոշտ միջոցներով նրանց խաղից հանելու է։ Այստեղ միայն Ռուբեն Վարդանյանի հարցը չի, որը ադրբեջանական մամուլի հակահերոսն է եւ այդ համատեքստում ներկայացում է։ Ադրբեջանի նախագահը նաեւ վերջին շրջանում ակնարկում է այսպես կոչված Արցախի կրիմինալ էլեմենտների մասին։ Սա բնականաբար դասական իմաստով ոչ թե վերաբերում է հանցագործներին, որոնք գողությամբ կամ ինչ-որ մարդասպանության մեջ են մեղադրել, դրա տակ մտցված է Արցախի բոլոր այն դեմքերը, ներկայացուները, ովքեր մասնակցություն են ունեցել Արցախի առաջին պատերազմի, առաջին, երկրորդ, երրորդ պատերազմի կտային նույն Արցախի ազգային ազատագրական պայքարին, շարժմանը եւ այլն, եւ այլն։ Այսինքն Արցախը, այսինքն երկու նպատակ կա։ Նախ Արցախից դուրս բերել բոլոր այն մարդկանց, ովքեր ունեն ինտելեկտ, գիտակցություն եւ պատրաստ են պայքարի, այսինքն առողջ հիմնական բաները եւ առաջնորդող անձանց, եւ երկրորդը շատ ավելի արագ ձևով շարունակել Արցախի ադրբեջանական ինտեգրացիան։ Հիմա այս ճանապարհն, որ նրան խանգարեն, դուրս է բերելու։ Հիմա նրա մասին պետք է մտածեն նաեւ այն մարդիկ, ովքեր ում Ադրբեջանը համարում է հարմար մարդիկ այդ ինտեգրացիոն գործընթացներում ներգրավելու համար։ Կարկնում եմ, չեմ ուզում այս այսօրվա զրույցը տանել եւ տեղավորել, սա լավն է, նա վատն է, սա հայերենիքը սիրում է կամ չի սիրում դրա շրջանակների մեջ։ Խնդիրը այն է, որ այս պահին պետք է հասկանանք, ովքեր են այս իրավիճակի հիմնական պատասխանատուները։ Բնականաբար առաջին հերթին Ադրբեջանը, որ ամենին ճանում է պատերազմի կամ փափուկ ուժի միջոցով Արցախին հպատակացնելու, հետո Հայաստանին անցնելու գործընթացը, եւ տեսնել, թե ովքեր են, որ այս կամ այն ձևով, ուղղակի կամ անուղղակի ձևով նպաստում են այդ գործընթացին։ Այն, որ Հայաստանի իշխանությունները դրանում իրենց ակտիվ ներգրավացում են, դա բխում է նաեւ Հայաստանի իշխանությունների հայտարարություններին, որը վերաբերում է Արցախի, սկսած Արցախը ադրբեջանական տեսնելու, թեկուզ դրան հղումներ են արում չագերտավոր միջազգային հանրությանը, որին այդպես էլ չիմացանք, թե ու մասին է խոսքը, վերջացրած Ստեփանակերտի եւ պաշտոնական Բաքվի
ուղիղ շփումների այդ ձևաչափից։ Այսինքն խնդիրը ոչ թե այն է, որ որևէ պայմաններում Արցախի իշխանությունները չպետք է բանակցային գործընթացի այն գործընթացների մասով, որը իրենց է վերաբերում, այլ հասկանալ է, որ այստեղ պետք է լինի ինչ-որ ձևաչափ, կլինի դա ռուսական միջնորդությունը, ժամանակին այդ գործընթացը ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում էր, որտեղ Ադրբեջանը Արցախին կլանելու հնարավորություն պարզապես չի ունենա։ Եթե այս փուլում պաշտոնական Ստեփանակերտին և Բաքվին թողնենք դեմ դիմաց այդ գործընթացում երկուսով, ապա մեր համար որևէ շահեկան ձևով գործընթացից դուրս գալու հնարավորություն պարզապես չկա։ Դե վստահ եմ նույն Սասուն Միքայելյանի օգնությամբ ինչ որ ցուցակ կազմած կլինի Նիկոլ Փաշինյանը, հա, հիշեցնենք, որ Սասուն Միքայելյանը անհասկանալի պատճառներով 44-օրյա պատերազմում հանկարծ հայտնվեց հիվանդանոցում, ես իհարկե չգիտեմ Արցախյան առաջին պատերազմին իր մասնակցությունը, բայց փաստորեն Նիկոլ Փաշինյանը Սասուն Միքայելյանի ձեռքով նաև ի սկզբանե սկսեց վարկաբեկել, արժեզրկել Արցախյան պատերազմը, հիշում եք, որ ասում էր Սասուն Միքայելյանը, որ 2018-ի հեղափոխությունը ավելի մեծ արժեք է իր համար, քան Արցախյան ազատամարտը, հա, Արցախյան առաջին պատերազմի մեր ձեռքբերումները, հիմա էլ սկսեց, հա, բանակը վարկաբեկել։ Եվ այս թեզին եմ ուզում անդրադառնանք, փաստորեն իշխանությունները համառորեն մինչ օրը շարունակում են իրականացնել Հայաստանը բանակ չի ունեցել թեզը, հա, եւ դրա համար կօգտագործեն Սասուն Միքայելյանների պեսներին, Սամվել Բաբայանների պեսներին, որ ժամանակ առ ժամանակ ծվում է։ Սրան նպատակը ո՞րն է։ Լավ, 4 ու կես, արդեն 5 տարի դուք եք իշխանության, եթե նույնիսկ չի եղել, հա, բասարկեք, կարուցեք։ Գիտեք, բանակը շարքից հանել են, բանակի մարտունակությունը այնքան են նվազեցրել, որ նույնիսկ Հայաստանի Հանրապետությունը արդեն տարածքային կորուստներ ունի, ու դա հսկայական կորուստների մասին է։ Ըստ էության այս իշխանությունը Հայաստանի Հանրապետությանը զրկել է պաշտպանվելու հնարավորությունից, եւ այս պայմաններում պատասխանատվությունը իր վրա դուրս շպրտելու համար ընտրել է ամենապրիմիտիվ տարբերակը՝ ժողովրդի համոզելով, որ մենք բանակ չենք էլ ունեցել։ Այն դեպքում, երբ որ 44 օրից հետո Ալիևը, հիշում եք, ինչ հայտարարեց, որ ինքը հաղթել է Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, հա, բանակի։ Ավելի, նույն Նիկոլ Փաշինյանը 44 օրյա պատերազմից առաջ, այդ Տավուշյան հայտնի մարտական գործողությունից հետո, հուլիս ամսին 2022 թվականին, երբ որ 72 մեր զինծառայողի մեդալներ ներկայացրել եւ անձամբ էր դա տալիս, նա էր իր ելույթներում հայտարարում, որ մենք ունենք մարտունակ բանակ եւ այլն եւ այլն։ Դա այն մարտունակ բանակներ, որը 18 թվականից հետո արդեն իր իշխանության ժամանակ նույն բանակներ որոշակի տարբերություններով, այն պայմաններում, երբ որ տարբեր հրամանատարներ էին շարքից հանել, պաշտոնից ազատել եւ այլն։ Այսինքն այն Նիկոլ Փաշինյանը, որը միջև կռիվը հայտարարում էր, որ մենք ունենք տարածաշրջանի ամենամարտունակ բանակը եւ այլն, հիմա ուզում է բոլորին համոզել, որ մեր դժբախտությունների պատճառը այն է, որ կամ մենք բանակ չենք ունեցել, կամ եղել է բանակ, որը ուղղակի հուսալի չի եղել։ Ես չեմ խոսում դեռ այն մասին, որ նույն Սասուն Միքայելյանները եւ նրա նման մտածողները, այսպես ասեմ, վիրավորում են մեր բոլոր այն նահատակներին, ովքեր եղել են բանակի հիմնադրման, կայացման եւ այդ բանակը միջոցով մեր հայրենիքը պաշտպանելու ակունքներով մարդիկ, ովքեր երաբլուրում են, իսկ այդ նույն Սասուն Միքայելյանները գնում են, պղծում են երաբլուրը իրենց հայտարարություններով, եւ իշխանության քարոշությունը կամ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը պաշտպանելու համար հայտարարում են, թե բանակ չենք ունեցել։ Ընդ որում մենք էլ ենք հիշեցրել, որ երբ որ ժամանակին նույն հիշատակում էր, չէ՞, Վազգեն Սարգսյանի ժամանակ Սասուն Միքայելյանը նույնիսկ ոտքի ծայրով չէր կարող հայտնվել ոչ երկրապահում, ոչ, հա, այսպես ասած, պաշտպանական հարցերի որոշումների, հա, շրջակայքում։ Բանակը իր խնդիրը լուծել է մինչև 2018 թվականը, 2020 թվականի 44-օրյա պատերազմի ժամանակ, երբ այս իշխանության տապալումների, ձախողումների եւ մեր ժողովրդին պարտության տանելու այդ սցենարեի շրջանակներում նույնիսկ մի քանի հազար մարդ զոհվեց, առանձին դեպքերում մեր շատ սպաներ արել են իրենցից առավելագույնը։ Դա վերաբերում է եւ հրամանատարներին,
Եվ պարտադիր ժամկետային զինծառայողներին 18 տարեկան, 19-20 տարեկան եւ պայմանագրայիններին։ Մենք այս պատերազմում ցախողվել ենք, պարտություն ենք կրել, որտեղ այս երկրի գլխին եղել է Նիկոլ Փաշինյանը։ Եվ քանի մեր երկրի գլխին այսպիսի իշխանությունը 10 միլիարդի զենք սպառազինություն ենք գնանք, մեկ այս երկիրը հաղթանակ տանելու եւ պաշտպանելու որևէ հնարավորություն չունի, որտեղ կրկնում եմ, ինչքան էլ մենք ունենանք սխրանքներ գործող զինծառայողներ, ստորաբաժանումներ, զորամասեր, այսպիսի քաղաքական իշխանության պայմաններում հաջող արդյունավետ պատերազմ վարելու հնարավորություն պարզապես չկա։ Եվ լավ էր, որ այդ ստերը պայթեցին հերթով նաև զոհվածների հարազատների հարցազրույցների շնորհիվ, որոնք ներկայացնում էին, որ սուտ են իշխանությունների այն հայտարարությունները, թե մենք զենք չենք ունեցել, մենք ամեն ինչ էլ ունեցել ենք, նույն շատ դեպքերում զենքը արգելվել է տեղ հասնել։ Ի դեպ, ինչու Օնիկ Գասպարյանը չի խոսում։ Անկեղծ ասած չեմ կարող խոսել, թե Օնիկ Գասպարյանը եւ շատ-շատերը, որոնք առաջին հերթին, հա, ինչու՞ չի խոսում։ Բանակը իրենց սպաներին, իրենց զինծառայողներին պաշտպանելու խնդիր պետք է ունենային, թե ինչու չեն խոսում։ Երևի առիթ կլինի նրանց այդ հարցադրումը կհնչի, բայց մեր բոլոր հրամանատարները, որոնք տարբեր փուլերում հատկապես պատասխանատու եւ բարձր պաշտոններ են զբաղեցրել զինված ուժերին, պետք է նրանք խոսեն, որովհետև այնինչ իրենք եթե չեն ստեղծել, ապա կայացրել են կամ այդտեղ ունեցել են իրենց որոշակի լուման, ապա նրանք իրենց ստեղծածը գոնե պետք է պաշտպանեն։ Մարդիկ գնում են հողագործությամբ են զբաղվում, ծառ, թուփ են աճացնում եւ ամեն գնով փորձում են իրենց աշխատանքը փրկել։ Այս դեպքում խոսք է գնում զինված ուժերի մասին, որը հատկապես մեր նման երկրների համար ունի առանցքային նշանակություն եւ առանցքային ինստիտուտ, եւ հենց այնպես թողել, որ այդ բանակի վրա քարկցեն, անարգեն, անարգեն մեր բոլոր այն նահատակներին, ովքեր այս զինված ուժերի հիմքում են եղել, կայացման հիմքում են եղել, իրենց դրա մասնիկն են համարել, դա անթույլատրելի է։ Եվ ցանկացած պարագայում ես կարծում եմ, որ խոսք հնչեցնելը, գոնե կարծիք ներկայացնել այստեղ անհրաժեշտություն է, եւ ես չունեմ որևէ բացատրություն, թե ինչու դա միայն Օնիկ Գասպարյանին չի վերաբերում, շատ-շատերին վերաբերում, բայց հատկապես իրեն։ Ի դեպ Տավուշից խոսեցիք, որ Տավուշյան դեպքերի ժամանակ Փաշինյանը ասում էր մեր Մարտունակ բանակի մասին էր խոսում, դրանից ամիսներ հետո երրորդ կորպուսի հրամանատար Գրիգորի Խաչատուրովից ինչպես ազատվեցին, չէ՞, այդպեսի փորձառու մասնագետից, հրամանատարից։ Օրեր առաջ Պապիկյանը զեկույցով հանդես եկավ, ինչ որ ամեն ինչը աննախադեպ են ներկայացնում, աննախադեպ ռեֆորմներ, աննախադեպ աննախադեպ, վերջում գալիս ենք, հանգում ենք, որ ասենք օրինակ կոսմետիկ ինչ-որ բաներ են անում, հագուստներ են պատվիրում, նոր հագուստներով փոփոխությունը, չգիտեմ ինչը, բայց մեծ հաշվով առանձնապես բան չի արվում, եւ դուք էլ խոսել էիք Facebook-յան ձեր էջում մարտից մեկնարկող կառավարության հայտարարած վարժական հավանքների մասին, որը նախատեսված է 25 օրյա ժամկետով։ Խնդրում եմ դրա մասին խոսեք, որ դուք խնդիրներ էիք մատնանշել, եւ արդյոք համարժեք է այս իշխանությունների գործողությունները հասկապես պաշտպանական ոլորտում, այն դեպքում, երբ որ մենք տեսնում ենք Թուրքիան, Իրանը, Ադրբեջանը ինչպիսի, ինչ մասշտաբների զորավարժություններ են անցկացնում, հա, այսպես մոլորեցնելով մարդկանց, ինչ որ փորձում են ցույց տալ, թե աշխատանք են տանում, վերջում գալիս ենք տեսնում ենք, որ կարող է այդ ռեֆորմի տակ ընդհանրապես բան լինի, ինչ որ օրինակ կարող է ասենք Սիփան Փաշինյանի ընկերությունը արտադրամասին կամ ֆաբրիկային, օրինակ ասենք պաշտպանության ոլորտի կամ ոստիկանության ոլորտի աշխատակիցների հագուստի խնդիր ընդամենը լուծեն, հա, պատվերիչեցնեն։ Գալիս ենք, հանգում ենք դրան։ Այն իշխանությունը, որը հայտարարում է, որ զորավարությունները չի անցկացնում, որովհետև դա կարող է Թուրքիայի եւ Ադրբեջանի համար ագրեսիա դիտվել, ապա զինված ուժերի հետ կապված կամ ներկայացնող որևէ փոփոխություն այստեղ արդեն լրջություն չի առաջացնում, որովհետև զորքերի մարտունակության բարձրացման ստուգատեսը կամ հիմնական միջոցառումներից մեկը հենց տարբեր մասշտաբի զորավարություններն են, որոնք վաղուց Հայաստանում տեղի չեն ունենում։ Ես չեմ խոսում զուտ վաշտային կամ գումարտակի մասշտաբով
որոնք է նվազագույն օղակն են, որտեղ կարելի է զորավարությունները անցկացնել, դրանց մասին չեմ խոսում։ Ես մի կողմից համեմատություն եմ վերցնում Ադրբեջանում անընդհատ իրականացվող տարբեր զորատեսակների եւ տարբեր մասշտաբների զորավարությունները, ըստ որոմ տարբեր ֆորմատներով Թուրքիայի կամ 2-3 երկրից ավելի մասշտաբով անցկացողները, որոնք գրեթե չեն ավարտվում, եւ Հայաստանի քաղաքական իշխանության հայտարարությունը, որ մենք գիտենք զորավարություն չենք անցկացնում, որովհետեւ Թուրքիան դա որպես ագրեսիա է դիտարկում եւ այլն եւ այլն։ Հիմա կոնկրետ վարժական հավաքների հետ կապված։ Այս վարժական հավաքների նպատակը ոչ թե պահեստազորի ուսուցման գործընթացն է, վերապատրաստումը, նոր գիտելիքների փոխանցումը եւ այլն, այլ պարզապես մարտական հերթապահության իրականացում, այսինքն մարտական հերթապահությունում պահեստազորի ներգրավվածությունը։ Գիտեք, սա առանձին այլ գործընթացում կարելի է քննարկել, ինչ ցավալով, անհրաժեշտ է, անհրաժեշտ չէ, բայց խնդիրը այն է, որ վարժական հավաքները օրենքով սահմանում են, թե ինչ նպատակի են դրանք ծառայում, բայց այդ նպատակի մեջ մարտական հերթապահություն պարզապես չկա, եւ այս պայմաններում համարել, որ մենք պահեստազորին տանում ենք վերապատրաստման եւ այլն, սա բնականաբար չի համապատասխանում իրականությանը, սա մեկ։ Երկրորդը, հայտարարվեց, որ 25-օրյա հավաքները հավաքների ժամանակ պահեստազորից ներգրավող անձին հնարավորություն են ունենալու ընտրելու ժամանակահատվածը, թե երբ են նրանք այդ ծառայության ներգրավելու։ Բայց այն մարդիկ, ովքեր զինկոմիսարիատներ են կանչում եւ փորձում են ընտրություն կատարել ըստ սեզոնների, պարզում են, որ դրա հնարավորություն չկա, որովհետեւ այն ինչ հնչել է կառավարության նիստում, ականջահաճո էր եւ պետք էր որոշ մարդկանց բերանները փակելու համար, իրականում իրանց կազմակերպչական աշխատանքի հետ պարզում է համադրելի չէ։ Սա մեկ։ Երկրորդը, ինչ վերաբերում է այս շրջանակներում այս հավաքների հետ կապված երկրորդ խնդրին, դա կապված է աշխատավարձերի։ Կան մարդիկ, ովքեր ստանում են պայմանականորեն, եմ ասում, 250-300,000 աշխատավարձ, վերցնենք որպես աշխատավարձ։ Հիմա փաստորեն օրենքը, որով զորակոչվում են պահեստազորի հավաքների, դա ենթադրում է, որ տվյալ մարդկանց գործատուն, այսինքն պահեստազորայիների, պարտավոր է նրանց հաստիքը պահպանել, այսինքն աշխատանքից չհանել եւ այլ մարդու չընդգրկել հետագայում։ Բայց աշխատավարձը չի պաշտպանվում, այսինքն եթե մարդ ստանում է 300,000 աշխատավարձ, գնում է վարժական հավաքների, այնտեղ պայմանական շարքային կամ սերժանտական անձնակազմ, այդ 25 օրվա համար ստանալու է մոտավորապես 150-170,000 աշխատավարձ։ Այսինքն մի կողմից դու իրան վարժական հավաքների ես ներգրավում, մյուս կողմից այդ մարդուն զրկում ես նաև եկամուտներից, որովհետև իր հիմնական աշխատավայրում պարտավորված չէ նրան աշխատավարձ տրամադրելու։ Պաշտպանության նախարարությունը ասում է, որ ինքը այդտեղ խնդիր տեսնում է քննարկումներին, բայց այս դրությամբ իրենց հայտարարած նոր ռեֆորմներում չակերտավոր, որը ենթադրում է 25 օրյա հավաքներ, նրանց հայտարարած երկու հիմնական խոստումները փաստացի չեն կատարվել, կապված եւ այդ աշխատավարձերի պահպանման հետ, եւ կապված նրա հետ, որ մարդիկ իրենք պետք է սեզոնը ընտրելու հնարավորություն ունենան, բայց փաստացի դրա հետ կապված ոչ օրենսդրական փոփոխություն կա, ոչ դրա որևէ հրամանով կարգավորված։ Մարդկանց է վերաբերվում, այո, սա, այսինքն ես լուրջ խնդիր։ Սա հիմա սկսում է գանանը, ես համոզված եմ, որ կլինի նմանատիպ հավաքներ ամբրանը, կլինեն աշնանը, դա բխում է իշխանության հայտարարություններից, եւ փաստացի մարդը ստանում է 250-300,000 դրամ աշխատավարձ, դրա փոխարեն իրեն տալու են, ասենք 150-170 այո, դա վարժական հավաքների ժամանակ հաշվի առնում պայմանագրային աշխատանքը, հաշվի առնում մարտական հերթապահության այդ հավելավճարները, որոնք շարքային սերժանտական անձնակազմի հետ կապված, դա հիմնականը այդ հաստիկների մարդիկ են ներգրավում մեծամասամբ, փաստացի նրանց աշխատավարձը 25 օրվա համար մոտավորապես այս պայդրության միջին լինելու է 150-170,000, եւ եթե տվյալ մարդը իր հիմնական աշխատավայրում ստանում էր ավելի բարձր գումար, ապա գործատուն այդ աշխատավարձը պահելու պարտավորություն պարզապես չունի։ Եվ ստացվել է, որ դու ներգրավում ես վարժական հավաքներին, ինչը նաև քո հայնիկի նկատմամբ պարտքն է համարվում, բայց դու ունենում ես եկամուտի կորուստներ։ Եթե սա լիներ պատերազմական գործողությունների ֆորս մաժորների դեպքում, բնականաբար այդ դեպքում որևէ մեկը չեր նայելու աշխատանքի եւ այլն, որովհետեւ այդտեղ առաջնայինը երկրի պաշտպանությունն է։ Բայց համատաբար խաղաղ պայմաններում, երբ որ դու վարժական հավաքներ ես մարդկանց ներգրավում,
պետք է այնպես անես, որ նվազագույնը նրանք եկամտի կորուստներ չունենան։ Իսկ այս պայմաններում բնական է, այս իշխանության դա հետաքրքիր չէ, եւ նրանք ուղղակի առաջնորդում են սեփական առաջնահերթությունների պայմաններով, որտեղ նրանց համար մարդիկ լինեն այդ պահին կանավոր զորք ներկայացնող զինծառայողներ, թե պահեստ ազորայիններ, նրանց համար պարզապես նրանց ներգրավումը պետք է իրենց ընթացիկ խնդիրները լուծելու համար։ Ի դեպ նաև հիմա ոստիկանության համազգեստն են նորից ուզում փոփոխության ենթարկել, դա ենթադրում է հսկայական գումարներ։ Ես անընդհատ, երբ որ լսում եմ իշխանությունների կառավարության Նիստում Փաշինյանի առանձին հայտարարություններ, այսպես այնպիսի տպավորություն է, որ մարդկանց անընդհատ փող է ցույց տալիս, հա, օրինակ ասենք, թե ասում է ուսուցիչների աշխատավարձը կլինի օրինակ 300,000, 400,000 դրամ, այսպես բարձր է հնչում, հետո երբ որ կարող է լինել, պետք է լինի կամ կարող է լինել, հետո երբ որ սկսում ես բացել, հա, որոշումները եւ այլն, տեսնում ես, որ դարձյալ սուտ կա դրա տակ եւ մոլորեցնում է մարդկանց, այսինքն պարզվում է, չէ, ոչ բոլոր ուսուցիչները կարող են ստանալ։ Հիմա օրինակ ասենք, թե այս ինչերը սպաները պետք է ստանան այսքան, մի քանի 100,000-անոց, այսպես աշխատավարձի ասում, այս ինչ ոլորտում պետք է ստանան այսքան, էլի մի քանի, անընդհատ ինչ որ թվեր է իր բանանում, որ կարծես մարդկանց ուղերի գիտակցության վրա ուզում է աշխատել գումար ցույց տալով, հա, ու օրինակ նույն նաև այս կանանց, երբ որ ծառայության մասին են խոսում, այսպես հնչում է, հա, որ 6 ամիս հետո որպես պատվովաճար, տեսեք, 1.5 միլիոն դրամ են ստանալու, երբ որ խորանում ես, տեսնում ես, որ դա այնքան էլ չի համապատասխանում իրականությանը, բացի այդ, ուզում ես հասկանալ, լավ, երբ որ սա անում եք, օրինակ 1.5 միլիոն դրամ էլ բյուջեից, հարկատուների վճարած գումարներից տալու եք, բա որ օրինակ վաղամյուս օրը այդ կինը որոշի ամուսնանալ, օրինակ ամուսինը ասի, դու այլևս չես աշխատելու այդ ուղությամբ, ի՞նչ է անելու պետությունը, հա, տպավորություն է, որ այսպես պաղատների գովազդի մեջ, հա, ո՞նց են անանում, փողի դոլարի ծայրը ցույց են տալիս, ասում են, այ դու ուզում ես, դու կարող ես ունենալ սա եւ այլն, հետո պարզվում է, որ մի հատ էլ քեզ են թալանում եւ քո գրպանն են մտնում կողոպտում։ Մի տեսակ իշխանությունների քայլերը կամ այսպես ասած որոշումները, հայտարարությունները սրան են նմանվում, այդպես չէ։ Իշխանության դրոշակը փողով բանակի փողի ճակատավոր, որտեղ ամեն ինչ ներկայացվում է անախադեպի դրոշի ներքո, բայց տակը բովանդակություն եւ նպատակ չկա։ Քանի կանայք դեռևս ներգրավացում չունեն այդ ծրագրում, ինձ քիչ ավելի հեշտ է իմ համար խոսելը, որովհետև չի ուզենա որևէ մեկը հանկարծ դրանից խոցված կամ վիրավորված զգալ, բայց այստեղ մի կարևոր բան պետք է հաշվի առնենք։ Տեսեք, ասում են 6 ամսվա ծառայություն ելնելու, այս պահին քննարկում են նաև ամսվա աշխատավարձ, որը կարծես թե միջև 100,000 դրամ է լինելու, եւ 6 ամիս հետո պատվո վճար 1.5 միլիոն։ Դրանից հետո կանայք հաշվարվելու են պայեստազորում։ Հիմա մեզ թվում հարցեր կան այս իրավիճակում։ Ահ, երբ որ պայմանագրային զինծառայողների աշխատավարձը մեր այսօրվա դրությամբ այն զինծառայողներին սկսում է 125-130,000 դրամից։ Հիմա այս պայմաններում ո՞ն է իմաստը 6 ամսյա կուրսեր կազմակերպել, ամեն ամիս տալ 100,000 դրամ աշխատավարձ, վերջում տալ 1.5 միլիոն։ Այսինքն պետությունը ինչ է շահում այստեղից, այսինքն բանակը սոցիալական ծրագիր չէ, չէ՞, որ մի հատ ինչ-որ բան ծրագիր ուրճացնես, այն դեպքում, երբ որ դու ունես ստորաբաժաներ, որոնք մարտական խնդիրներ են լուծում, բայց միջինացված այդքան գումար հաստատի չեն ստանալու։ Հլ այդ գումարը, որ բաժանում ես 6 ամսվա վրա, թե ամսվա գումարը ինչքան է գալիս, հսկայական գումար է գալիս, շատ ավելին, քան սպաները նույնիսկ ստանում։ Այսինքն այն կանայք, աղջիկները, ովքեր գնալու են նախնական ուսումնական process անցնելու, ստանալու են շատ ավելի բարձր աշխատավարձ, քան մեզ թվով սպաներ, որոնք միգուցե 20-25 տարի զինված ուժերում են։ Սա մեկ։ Երկրորդը, ինչ խնդիր ենք լուծում, եթե խոսքը զուտ կանանց զինված ուժերի ներգրավվածության մասին է, ես երկու ձեռքով կողմը, բայց պետության խնդիրն է, ի դեպ սա կանանց ներգրավվածության թեման շատ երկար ժամանակ գալիս է տարբեր օղակներում եւ այլն, այսինքն կարելի է շատ երկար քննարկել, թե կանայք որտեղ ինչ խնդիր կարող են լուծել։ Ես ինքս կոմ կլինեմ, որպեսզի նաեւ ձևավորեն առանձին ստորաբաժաններ, զորամասեր, որտեղ անհրաժեշտ մարտական պատրաստության կուրս անցնելուց հետո նաեւ կանանց կարելի է ներգրավել մարտական հերթապահության։
Այդ դեպքում կարելի է նաև մտածել հավելավճարներ, որոնք կանայ կարող են ավելի շատ ստանալ այդպիսի ծանր եւ պատվաբեր ծառ առաքելությամբ ներգրավելու համար։ Դա ես այս դեպքում մի մար քննարկել եք հասկանալ։ Բայց միայն 6-ամսյա կուրսերը անցնելու, հետագայում այդքան մեծ գումարներ ծախսելու եւ դրա նպատակների մասով ես ունեմ բավականին մեծ կասկածներ։ Եթե դա պայստազորում հաշվառում են, այսինքն կարող են նաև ենթադրել, որ հնարավոր աստված մի արծե մարտական գործողության ժամանակ, երբ որ պահեստազորում ներգրաված են 100 հազարավոր դղամարտիկ, որպես պատրաստված մոբիլիզացիոն ռեսուրս մարտական գործողություններին, օրինակ զորակոչելու են այդ կանանց, որոնք պայմանական այդ պահին կարող են լինել մոտավորապես, ասենք, չգիտեմ, 4-5 հազար մարդ, որոնք տարիների ընթացքում դրան անցած լինելու են։ Եթե այդ կանանց նաև մարտական գործողություններ ենք ներգրավելու, կներեք, բայց այս դեպքում այլ հարց առաջանում։ Եթե մենք այդքան գումար ունենք, որ այդտեղ ենք դնում, դնենք մեր առաջնային պայեստազորայիններին նախապատրաստելու համար տղամարդկանց, աստված չանի, որ մեկը հասկանա, որ այստեղ տարանջատում եմ դնում կանանց եւ տղամարդկանց իրավասության, բայց դե պարզ է, չէ՞, որ առաջնային օղակը այստեղ տղամարդիկ են, ովքեր նաեւ պարտադիր ժամկետային ծառայություն են անցնում, տարբեր նաեւ հնարավորություններ ունեն բարելավել։ Քաղաքական նպատակ կա սրատակ, հա, պոպուլիզմն է էլի, հա, թե փորձում են ինչ որ շահել, ասենք, թեկուս սոցիալական որոշակի խավի կանանց սիրտ սրտերը, հա, ինչ-ինչ նպատակներով, ինչի՞ են սփոխանում։ Նպատակը չկա սահմանված, այսինքն եթե մենք ասում ենք, որ զուտ ուզում ենք, որ կանայք էլ նաև որոշակի նախապատրաստություն անցնեն, ապա պետք է ասես ինչ նպատակով, այսինքն կանայք լինեն մարտական պատրաստության առումով ներգրաված պայեստազորում, ինչ նպատակ հետագայում լուծելու համար։ Եթե սա անում ենք, որ այդ մարդկանցից նաև որոշակի ֆիլտրացիա անենք հետագայում այլ ուժերում, այլ ծրագրերով ծառայության ներգրավելու համար, ապա պետք չէ այս ձեռով ձախ ականջը բռնել։ Այսօր էլ կանայք եւ սպայական ծառայությունում եւ պայմանագրային այլ հիմունքներով տարբեր օղակներով ներգրաված են։ Կարելի է հստակ տարանջատել, սելեկցիանել ուղղությունները, որտեղ կարող են կանանց մասնակցությունը մեծացնել ընդհանուր մարտական հերթապահության իրականացման։ Բայց դա ենթադրում է առավել նպատակային ծրագրեր, դա ենթադրում է կոնկրետ երևացող արդյունավետություն, սկսած մարտական հերթապահություն իրականացումից, վերջացրած պատրաստված բանիմաց ինտելեկտուալ կանանց զինված ուժերում մասնակցությունից։ Բայց այս իրավիճակում բերել, անիմաստ գումար վատնել չերևացող նպատակների համար, սա ուղղակի ընդունելի չէ։ Շնորհակալ եմ, պարոն Աբրամյան, շատ հետաքրքիր զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտող, հիշեցնեմ, որ իմ հյուրն էր ազգային ժողովի ընդդիմադիր, պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր, հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ Տիգրան Աբրամյանը։ Կհանդիպենք, հաջողություն ձեզ։